Ղարիբ և Մարիամ Զույգը 2016 թվականից ապրում է նույն հարկի տակ։ Կողակիցներն արդեն 2 տարի է կանգնել են խնդրի առաջ։ Նրանք չեն կարողանում օրինականացնել իրենց ամուսնությունը։ Մի տարի է առաջի ամուսնուս հետ կապ չկա, չեմ էլ ուզում ունենամ։ Առաջին չստացված ամուսնությունից հետո 37-ամյա Մարիամ Տոնոյանը փորձեց կրկին ընտանիք կազմել, այս անգամ 40-ամյա Ղարիբ Բադալյանի հետ։ Հիմա որ ամուսնացել եմ, ընտանիք եմ կազմել, իմ ընտանիքը ընտանիքով երջանիկ եմ, ուրախ եմ ընտանիք հետ։ Այսօր այս ընտանիքը կանգնել է նոր խնդրի առաջ, նրանց երկրորդ երեխան, Չունի, ծննդյան վկայական։ Մարիամի առաջին ամուսնությունից մնացած, բայց հուշ չդարձած խնդիրների, երկու երեխաների հայրության ճանաչման և ընտանիքում միակ աշխատողի, Ղարիբի ներկայիս վիճակի մասին երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում, հուշ չդարձած, կիսաբաց լուսամուտներից ներս։ Ես ծառայության չեմ գնացել, ասենք, որպես խնամակալ չեն տարի ինձ, այն ժամանակ ունեցել եմ, ասենք, աղջիկ, սիրելի աղջիկ ունեցել եմ, բայց մայրս դեմ ա եղել, որովհետև ծեր ամուսնանան կտանեն կես բանակ ու ինձ պահող չի լինի։ Հա, իր մասին էր մտածում։ Հա, իր մասին, լսելով մայրիկիս չեմ ամուսնացել, 27 տարեկան տարկետում են տվել, բայնի բիլետս վերկարելուց հետո, արդեն այդ ամուսնությունը ոսոր սարել էր։ Չէիք ուզում, հա։ Չէինք ուզում։ Լավ, բայց միևնույն ժամանակ կարելի էր պարզապես քաղաքացիական ամուսնության բանել։ Բազմաթիվ հյուրեր, ձեր փոխարեն բազմաթիվ մարդիկ էստեղ նստած են եղել, նույնիսկ չէին էլ մտածում, որ կարելի էր օրինականացնել հարաբերությունները։ Դե մեզ կին էր, ես էլ լսեցի մորս, այդպես չամուսնացա։ Ու հիմա էլ կարծես հեռու չգնանք ձեր օրինակը, դուք էլ օրինական ամուսիններ չեք կնոջ հետ։ Չէ, օրինական ամուսիններ չենք, պատահականություն էր։ Ղարիբ ջան, ձեր պապայի առաջի ամուսնությունից քույրերը և եղբայրները չեք շփվել։ Շփվել ենք, մինչև վայրիկիս մահանալը կարիս գնում էին։ Իսկ հետո հարաբերությունները ավարտվեց։ Հետո ասենք սառեց այդ ամեն ինչը։ Իսկ ինչու սառեց, ի՞նչն էր պատճառը։ Դե չգիտեմ ի՞նչն էր պատճառը, երևի որ իրենց հայրը չկար դրա համար։ Հիմա էլ շփում չունեք։ Չէ։ Իրականում գուցե կապողողակը հայրն է եղել և զգացմունքային առումով պարզապես առաջին ամուսնության երեխաները չեն ընդունել երկրորդ կապի, շատ հաճախ հենց այդպես է լինում։ Այո, դա շատ հաճախ է լինում և շատ սխալ է։ Կարծում մասնագետները պիտի փաստեն։ Արդնել է ժամանակ ընդհանեն 17 տարեկան է եղել, երբ որ հայրիկը մահացել է և հաստատ ինքը այդ հարաբերությունների համար պատասխանատու չի, ավելի ավակներն են պատասխանատու այդ հարաբերությունների համար։ Պաստորեն, առաջին ամուսնությունը չի հաջողել, ինչպես Ղարիբի բարեկամուհին, ձեր հարևանուհին պնդեց, դուք էլ չեք ուզում նույնիսկ լսել առաջին ամուսնու մասին, ինչ է պատահել։ Ինչ է պատահել, դե անհաջող ամուսնություն էր, ինքը նստած հելած տղա էր, տենց, կարելի ասել ընտանիքինը տենց նվիրված էլ չէր, մի օր գալիս էր, մի քանի օր չէր գալի տուն։ Իսկ կալանավորված լինելու հանգամանքի ինչով էր պայմանավորված եղել։ Ճիշտն ասած, այտենց մոր ասեմ հաստատ գիտեմ, այդ էլ չգիտեմ։ Քանի տարի եք ապրել միասին։ Համարյա 8 տարի ապրել ենք, բայց 8 անգամ դեմքը չեմ տեսել, ճիշտն ասած, այտենց։ Հա, գնում էր, գալիս էր, պատճառաբանելով, որ տաքսի էր ինքը ստեղ քշում Երևանում քաղաքում։ Հա, գնում գալիս էր, մի օր մեքենան ա փչացել, մի օր չգիտեմ ընկերոջս տանն է մնացել, մի օր չգիտեմ ստեղ ընդեղը, տենց շատ ուշ էր ինքը նախ գալի, գիշեր ժամ 2-ին, 3-ին։ Գուցե կար ուրիշ կին, ուրիշ ընտանիք կյանքում։ Ինձ թվում է կար, որ տենց չէր գալի։ Չեք հարցրել։ Հարցնել է հարցը, բայց ոնց կասի։ Ամեն դեպքում ձեզ համար մտահոգիչ չի եղել, որ ձեր նշանադրության արարողությունը բավական օրիգինալ է եղել։ Ձեր առաջին ամուսնու ձերբակալել են հենց ձեր նշանադրության արարողության ժամանակ։ Դա արդեն կարմիր լույս չէր, որ… Դե, նենց էր, որ ես իմ են վաղթ տենց քիմիկվա նման չէի ոնց որ մտածում, ինք չէ սեր կար, ճիշտն ասած, չէի չմտածելը, որ կարող է ինչ-որ նստած հելած է, հետո կողից բանային անում, որ նստած հելած ինչ-որ մարդ չի, որ ամեն նստած հելածել խոբան չի։ Եվ իրականում, եթե պատիժը կրում է անձնավորություն, դրանից հետո հավասար իրավունքներ ունի եւ դա պիտակ չի, որ կարող է։ Այդ մարդը խոմարդ է։ Ինքն էլ իրան նենց էր պահում, որ այդ ինքը չի, որ խոսքի ինքը չի արել, ինքը մեղավոր չի, հա։ Նես տպավորություններ, որ դու իրան հավատայիր ու նենց էր, որ պիտի հավատայիր։ Ինքը տենց էր։
Չէ, դուք այն աստիճան եք հավատում, որ նույնիսկ ձեր ամուսնությունը, գրանցումը տեղի է ունենում ճաղերի ցանկով։ Ահա, հա։ Նենց էր, որ պիտի գրանցվեինք, մենք գրանցվեինք, որ ես կարողանայի մտնել դուրս գայի։ Իսկ երբ ձեր ամուսին դուրս եկավ ճաղերի հետևից, ինչքան սպասեցիք։ 4 տարի ու կես։ Այսինքն 8 տարիների 4 տարի ու կես սպասել եք, միուս ժամանակ էլ ինքը ընկերների տունն էր, տաքսի էր քշում եւ այլն։ Արդեն հասկանալի։ Ինքը ֆինանսապես, որ աշխատանքից գալիս էր, սնունդ էր բերում, գումար էր տալիս։ Դե 1000-ից 1։ 1000-ից 1։ Այսօր գումար, այսօր գազը, գազեմ լցրել մեքենայի մեջ, գումար չի մնացել։ Գիտեք, իրականում նման տղամարդկանց համար միշտ է պատճառ կգտնվի, չէ՞, ինչի վրա գումարը ծախսել, կամ կգտնվի հնարավորություն ունենալու գումար վերելու տուն։ Դուք հատուկ չեք ունեցել երեխա, այսինքն պաշտպանվում եք, թե պարզապես չստացվեց։ Չէ, ինք Իրանից չէր լինում երեխա, պաշտպանվելու խնդիր չկար։ Բայց ինչի համար դա տապարտվեց։ Ասում էին, ինչ-որ ընկերներով իրանց ընկերոջ մեքենան են ինչ-որ հանակով իբր թե գողացե, ընկերը բանա տվել, միլիցիայություն տենց բռնել են, հետո այդ է ինչ-որ խնդիրն եղել, մաներ, խուլիգանություն, տոլի չգիտեմ ինչ, ինչ-որ մի բան արել է, խուլիգանություն հասկացողություն չկա, կա խուլիգանություն։ Խուլիգանություն ունի իր մասերը, հա, որոնց մեջ նաև կա 4 տարի պատիժ։ Բայց այստեղ կարևոր է իմանալ, թե կոնկրետ որ մասով է դատվել, այն պատմությունը, ինչ որ պատմատիկինը, դա խուլիգանություն չես կարող։ Դե ճիշտն ասած, դա հասածն եմ ասում։ Հապշտակություն, մեքենայի հապշտակությունը, դրա հանակովը որնա, ես չեմ կարող ասեմ։ Ղարիբի հետ մենք նշանված ենք եղել, համարի արդեն նշանվածի պես ենք, ինքը դեկտեմբերին հայտնվում է ու հեռախոսով։ Հայտնվելա, թե գալիս եմ, բայց որտեղից է գալիս, այրոպորտում եմ, ես գալիս եմ, թե որտեղեր ինչ են, դա էլ չի էլ ասում, ես էլ չուզեցի, որ իմանամ ինքը որտեղ է, բախի էս ամուսնացե, ինչ, ոնց ասի, բա ինչ էիր ուզում լներ, ինք սեպտեմբերին պտի գար, նախկան հետ մենք խոսում էինք իրար հետ, պի սեպտեմբերին գար, բայց եկավ դեկտեմբերին, արդեն դեկտեմբերին ինքը հայտնվում է։ Երբ դուք արդեն ամուսնացած եք։ Երբ ես արդեն ամուսնացած եմ։ Լավ, բայց դեռ չէիք բաժանվել ու այսօր խնդիրները գալիս են հենց դրա պատճառով, ոնց հասկանում եմ, բայց ինձ համար առնվազն զարմանալի է, դուք ունենում եք առաջին համատեղ երեխան և ճանաչվում եք միայնակ մայր, միևնույն ժամանակ օրինական ամուսնության մեջ եք գտնվել, բայց երկրորդ երեխայի դեպքում, ով 15 օրական է, ծննդական չեն տալի։ Ինչու, ինչպես է դա ստացվում։ Պատճառաբանելը, որ առաջի ամուսինը պետք է գա, ստորագրություն տա, որ այդ երեխաները իրանը չեն։ Ես ուզում եմ հասկանալ մի բան, ինչպես կինը ի վերջո, եթե չկա այդ տղամարդը կամ հայտնվելու է գուցե ամիսներ անց, բաժանվի տղամարդուց։ Եթե ցանկանում է օրինականացնի հարաբերությունները իր երեխաների հոր հետ, եւ եթե դա էր խոչընդոտը, ապրի երջանիկ եւ համերաշխ։ Ամուսնալուծվելու համար առաջի հերթին պետք է դիմել դատարան, հայցով, ամուսնալուծության։ Այսօրվա Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը այնպիսին է, որ եթե կա հայց, ամուսնալուծությունը լինում է, անկախ նրանից մյուս կողմը առկա է, առկա չի, այստեղ է, այստեղ չի, եթե դիմեցիք դատարան ամուսնալուծության հայցով, դատարանը միանշանակ դա բավարարելու է, դա մի քանի ամսվա գործ է, ընդհանրապես։ Դիմել եմ, մենակ ես, որ դիմել եմ, մենակ որ ես էի, ամուսինս չկար, ասեց… Չէ, դուք դիմել եք ԶԱԳՍ։ Դատարան էլ եմ դիմել, նախկան դիմել եք հայցով։ Դիմել եմ բաժանվելու բանով, հայցով, այդ հլա երեխա չկար, այդ չկային հլա, նոր մենք ամուսնացել ենք, որ բաժանվելու պահով դիմեցի, 80,000 ինձանից փող ուզեցին։ Ով ուզեց։ Դատարանի աշխատողը։ Մենակ ինձ դատարանի աշխատողը, բայց դատապաշտպան էր, չգիտեմ ինչ էր, ասեց։ Չէ, դուք դիմել եք փաստաբանի, փաստաբանի ծառայությունը վճարովի է։ Դատարան, հա, դատարան եմ դիմել, բայց շատ դեպքերում իրականում դատարանին կից գտնվում են որոշակի փաստաբանական ծառայություններ, որոնք կարող են լինել օրինակ հարակից տարածքում, ճիշտ է, դատարանին կից։ Եվ սա շփոթություն է, որ մենք բազմից ենք լսել։ Երբ որ գնում են փաստաբանի մոտ, կարծում են մտել են դատարան եւ իրենցից փող են պահանջում։ Տեսեք, ուրեմն դատարանը փող չի պահանջում։ Սկսենք այտից։ Փաստաբանը, այո, վճարովի ծառայություն է, բայց եթե դուք չունեք այդ հնարավորությունը վճարելու փաստաբանի, եւ եթե դուք սոցիալապես ոչ ապահով ընտանիքից եք, համապատասխան փաստաթուղթ ներկայացնելով փաստաբանների պալատի հանրային պաշտպանի գրասենյակին, ձեզ կտրամադրվի հանրային պաշտպան, ամբողջովին անվճար։
Եվ նորից եմ ասում, դիմելով դատարան, այսինքն գրավոր դիմելով, հայցադիմում մուտքագրելով դատարանի գրասենյակ, դատարանը այլ ձև չունի, քան ձեր հայցադիմումը վարույթ ընդունի, գործը քննի եւ ամուսնալուծության վերաբերյալ վճիռ է։ Այդ վճիռը ձեր համար հիմքա լինելու, որպեսզի դրանից հետո այդ վճիռը ներկայացնեք ԶԱԿՍ եւ ԶԱԿՍ-ը ձեզ տա ամուսնալուծության վկայական։ Այդ ամուսնալուծության վկայականը ստանալուց հետո դուք հնարավորություն ունեք արդեն ԶԱԿՍավորել ձեր հետ։ Դուք կարող եք օգտվել եւ պարոն Մարտիրոսյանի մեջբերածից եւ կարող եք օգտվել այն ամենից, ինչ ես եմ ձեզ առաջարկելու։ Մեր իրավաբանական ծառայությունը եւս կարող է բացարձակ անվճար հոգալ վերը թվարկված երկու խնդիրների լուծման իրավական ճանապարհը հարթակ։ Փոքրուց չեմ ունեցել մանկություն, ես մանկություն չգիտեմ ինչ բանա։ Բայց հիմա որ ամուսնացել եմ, ընտանիք եմ կազմել, իմ ընտանիքը, ընտանիքով երջանիկ եմ, ուրախ եմ ընտանիքի հետ, իմ երեխաների հետ։ 40 տարեկան տղա եմ, անիմաստ իմ կյանքը անցել է, հիմա ընտանիք եմ կազմել, երեխաներ ունեմ, հիմա իմ կյանքը իմաստավորվել է, ունեմ սիրող կին, լավ բալիկներ, այդ մարդ համար ինչ է պետք, այլ ոչ մի բան։ Ու կարծես այն ինչ չէր ստացել Ղարիբը իր կյանքի ընթացքում, նա փորձում է տալ իր զավակներին։ Հուսամ, որ ձեզ մոտ ամեն ինչ կստացվի, որովհետև սրտում, ներսում ու ամեն դեպքում զգայականի առումով շատ հաճելի էր ձեզ հետ հանդիպելը այս տաղավարում։ Այսօրվա համար այսքան, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք, ցտեսություն։